Տիկին Խմբոյան, շիշը կախարդական էր, թե չէ, դուք երևի ավելի լավ կիմանաք, բայց շիշը վնասեց մեր երկրի անվտանգությանը, երբ որ նետեց Հայաստան խմբակցության ղեկավարը, չտիրապետելով իրեն։ Դա մեկ։ Նախորդ նիստից հետո պարոն Ղազինյանը լրագրողներին ասեց, պարոն Օհանյանը լավ չէր տիրապետում, որտեղ փուստ արեց։ Հիմա դա ես չեմ խանգարել, չէ՞ ձեզ։ Պարոն Ղազինյանը հայտարարեց, որ իրենից վախում են, մի քիչ շատ մեծ բան վերցրեց պարոն Ղազինյանը, ինքը այն մարդը չի, որից կարելի է վախենալ, մեկ։ Երկրորդ, ինքը պետք է հանդես գա, էլի որպես իրավաբան, որպես դասախոս, հայտարարագրերից սկսած, իր պահվածքից վերջացրած։ Պարոն Ղազինյանը այս ընթացքում բազմաթիվ գրառումներ ա Facebook-յան, որը լիքը հարցեր առաջացնում, օրինակ ինձ մոտ։ Նիկոլ Այչաուշեսկո, իսկ պարոն Ղազինյանը նկարացնում։ Կամ իրենց սադրած վերջին պատերազմը զովեցին ու վերօրեցին տասնյակ հազարավոր հեր, տասնյակ հազարավոր, ապա տեղեկատվություն, ակնհայտը պարոն Ղազինյանն ա գրել, որը չի տիրապետում է տեղեկատվությանը, երբ որ հստակ թվերը արդեն հնչեցված են, նույնիսկ այս ժամանակ պետք է մենք շարժվենք պաշտոնական թվերով, ես պարոն Նազարյանի հետ բանավեճի ժամանակ, այդ ժամանակվա տված թվերը շատ չի փոխվել, պարոն Նազարյան, այդ թվերը նույն տրամաբանության մեջ են։ Աբրամյան Տիգրանելը մասին։ Եվ վերջին հաշվով հանձնաժողովի նախագահի տեղակալի պաշտոնը ճիշտ ասաց պարոն Ղազինյանը որպես իրավաբան։ Մի գործառույթ ունի, երբ որ ձեր սիրելի Անդրանիկ Քոչյանը, պարոն Խամոյան, մի բան ա պատահում, պարոն Ղազինյանը նիստերը վարում ա։ Դա աստված ինձ բան չպատահի, այդ մեկ։ Շատ տպավորիչ էր ձեր ներկայությունը, որտեղ որպես լրագրող այդպես էլ մենք չենք առնչվել, հիմա առիթ ա ստեղծվել, հիմա գանք են բանին, ինչի ա ստացվել, Դոնթի Բանաձևը, մեր իրավաբան գործընկերը, նաև երևի կուրսեցին պարոն Ղազինյանի, ձևակերպես, որ դա տրված, այո, դա տրված անդիմությանը, բայց ոչ պարոն Ղազինյանին, պարոն Ղազինյանի կարգավիճակով չի, առաքելություն, ինչ-որ առաքելություն, գլխավոր դատախազին ներկայացված ինչ-որ հաղորդագրություն, որպես պատգամավոր շարունակեք, ոչ մեկ չի խանգարում, բայց ձեր կարգավիճակն ու մտածողությունը ինձ մտահոգում է, հիմա ասում եք մոգական շիշը, հա, շիշը շատ մոգական էր, նախորդ անգամ այդպիսի փորձ, երբ որ պետք ա լիներ, շիշը մեջ չեզոքացվեց, այդ ամբիոնը շիշն հետուլու համար չի, ոչ էլ բան, շիշը օդում բռնելու հետ ուղարկելու համար, բայրակթարների կռիվը պատերազմում վերջացել, մենք հիմա մեր ապագայի հետ, ճիշտ ասում Աբրահամյանը, ստեղծենք այդ բանը, որևէ խոչընդոտ չկա, նախագահի տեղակալի նիստեր անում ենք, թե չէ։ Մի քանի օր առաջ այս հանձնաժողովի բոլոր անդամներին ուղարկել եմ մարդու իրավունքների պաշտպանի ուղարկած մի քանի հաղորդագրություններ, ասել եմ ձեր առաջարկները բերեք, որտեղ դրանք են տիրույթնա, որտեղից մեր հանձնաժողովում պետք է աշխատանքային քննարկումներ սկսենք, հանձնաժողովի նախագահ կընտրվի, չի ընտրվի, առավելի ես ու կանոնակարգ օգնենքն ասում է, 5 տարի մենք կհարստացնենք պարոն Ղազինյանի կենսագրությունը, ընտրելով կամ չընտրելով, չենք ընտրում, չենք ընտրում, և պարզապես Հայաստան խմբակցությունը, երբ որ ներկայացնի կենսագրություն, այդտեղ չընտրված ավելի շատ կնի, քան սա կենսագրության մյուս դրույթները։ Ուզում եմ ասեմ, խնդիրը այդտեղ չի, խնդիրը անդիմություն ունի այլ թեկնածուներ, որտեղ հարցեր չեն առաջանում, օրինակ վերջերս իմ աչքի տակ անցավ Երևան TD-յում Սերյան Օհանյանի մի հատ գրառում, հարցազրույց, շատ տպավորիչ էր, միայն տեսնեք, թե ովքեր էին ապրիլյան հանձնաժողովի անդամները, զինվորականության կողմից ներգրաված փորձագետները, նրանք մարդիկ էին, որոնց ես բանակից հեռացրել եմ, սուտ համար մեկ ինքը չի հեռացրել իրենց, Արամ Տեր-Սահակյանը ինքը Թոշակի անցել, իսկ Վահան Ավետիսյանը դուրս է եկել բանակից 17 թվին, Սերյան Օհանյանին, Սերժ Սարգսյանը հեռացրել է 16 թվին, այնպես որ այսպիսի բաներ չի կարելի ասել, ուրեմն հանձնաժողովի անդամների հետ կապված փորձագետների մասին, հանձնաժողովի անդամների հետ կապված և հանձնաժողովի ապրիլյան եզրակացության հետ, պարոն Օհանյանը ասում է, վատն էր, հանձնաժողովի անդամները վատն էին, դրա համար այդ եզրակացությունը բանա, ու ասում է, ես չեմ կարդացել, բայց 5 ժամ այդ վատ հանձնաժողովի անդամների հարցերին շատ հանգիստ պատասխանել, վատն էր, դուրս չրեղկացներ, դուրս գայր, այո, մենք վատն էինք, բայց ուզում եմ հիշեցնել, պարոն Օհանյանը նաև իմ ենթակայության տակ եղել, ոչ հակառակը, այդպես է, կյանքում այդպեսի բաներ եղել, հիմա խնդիրը դրա մասին չի, խնդիրը եկեք հանձնաժողովի անդամներին դիտենք որպես քաղաքական գործիչներ, ժողովրդի մանդատը ստացած, և ըստ դրա շարժվենք, էլ եմ ասում, հանձնաժողովի անդամներ կան, որտեղ կարող եք հանգիստ փոխել պարոն Ղազինյանը, թե ինչի այդպես, թող իր գրառումներին հետևի, և իր ուրեմն քաղաքական հետագիծը, առաքելություն բոլորս ունենք, բոլորս, պարոն Աբրահամյանը չունի առաքելություն, Գեղամ Մանուկյան չունի, Գեղամ Նազարյան չունի, բայց ընդեղ գոնե կենսագրության մեջ հարցականներ հաստատ չեն առաջանում,
սկսած հայտարարգրից վերջացրած բանակի հետ առնչություն ունեն պարոն Մանուկյան այդ հետո խոսենք այդպես չկա էլի իմի հետ չեմ ասում հիմա իմ ելույթը էսպիսին է ուրեմն պարոն Ղազանյանի թեկնությունը կարող եք առաջարկեք դոնթի բանաձևով դա ձեր իրավունքն է բայց դոնթի բանաձևը դա կոնսենսուս առաջարկող բանաձևը դա պարտադրանք չի Ազգային ժողովի նախագահից, տեղակալներից, հանրապետության նախագահներից եւ հանրապետության նախագահի տեղակալները ընտրվում են։ Դա աշխատանքի տեղավորման բյուրո չի։ Դուք կներկայացնեք, ծածկ ձեր տեղնա բանաձևով, բայց դա նորից եմ կրկնում, պարոն Ղազանյանի համար նախատեսված չի։ Դա անդիմությանն է, իսկ անդիմության մեջ գոնե մեր հանրապետությունում 4 անդամ կա։ Շնորհակալություն, ես ավարտեցի։